Հայ ժողովրդի կյանքում եղած բազմաթիվ պատերազմներից հետո ստեղծվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ 1918 թվականի մայիսի 28-ին Մայիսյան հերոսամարտից, Սարդարապատից, Բաշապարանից, Խարաքիլիսայից հետո ծնունդ առավ Հայաստանի առաջին հանրապետությունը։ Հայ ժողովուրդը կարողացավ 543 տարի անց վերականգնել պետականությունը։ Հայաստանը և Վրաստանը լինելով հարևան պետություններ տարիներ շարունակ պահպանել են բարեկամական կապ։ Օրվա խորհրդի և կարևորության վերաբերյալ ներկայացրեց Նինոց Մինդայի հոգևոր հովիվ Տերարմաշ Քահանա Պողոսյանը։ Բնականաբար շնորհավորում եմ առաջնահերթ 1918 թվականին Թբիլիսիում հռչակվեց, 26-ին Վրաստանի անկախությունը հռչակվեց, 27-ին Ադրբեջանի և 28-ին Հայաստանի։ Դա այն ժամանակ էր Անդերկովկասյան Սեյմը, որ միություն էր, և հետո որ ռուսական կայսրությունը, հա, անկավ, որոշեցին անկախանալ։ Եվ այստեղի հայերը, որ թե ինչպես են նշում, բնականաբար երկու անգամ են նշում, կամ երկուսը միանգամից են նշում, 26-ին դե գիտենք Վրաստանի անկախության օրն է, և 28-ին Հայաստանի, քանի որ Վրաստանում են ապրում և կատարյալ Վրաստանի քաղաքացի են, նշում են 26-ին Վրաստանի անկախության, և 28-ին էլ փոքրիկ միջոցառումների տեսքով նաև նշում են Հայաստանի անկախությունը, որտեղ որ կան մշակութային կենտրոններ նաև ակումբներում, հաճախ միացնում ենք իրար, քանի որ համարյա թե գրեթե նույն օրերն են ընկնում այդ անկախության օրերը, դա մեզ համար տոն է, որովհետև ամենամեծ ձեռբերումներից մեկը դա անկախությունն է և ազատությունն է, որ մարդիկ ապրում են ազատ, անկախ մի պետության մեջ, և իրենք են իրենց ճակատագիրը որոշում, և իրենք են իրենց ճանապարհը որոշում, հարթում, խնդիրները լուծում, և դրա համար որևէ տեղից իրենց համար չեն որոշում, քանի որ մենք էլ փոքրիկ պետություններ էինք, և մեզ համար այդ անկախությունը մեծ բան էր, որ ցավոք տևեց 2 տարի, և հենց այդ 2 տարվա ընթացքում փորձեցին ինչ-որ բաներ անել, բայց մեզ պետությունները տեսանք, որ այն ժամանակ էլ չթողեցին։ Հետո եկավ Սովետական Միությունը, նորից բոլորը վերցրեց իր ձեռքի տակ, մինչև Սովետական Միության փլուզումը, նորից անկախացանք, դա հենց այդ անկախությունն, ազատությունը մեզ համար մեծ արժեքներ են, դրա համար մեզ համար մեծ տոնն է, և նշում ենք, ուրախանում ենք, որ իբրև ազգ, իբրև ժողովուրդ, իբրև փոքրիկ պետություն, ուզում ենք մենք ինքներս որոշենք մեր կյանքը ինչպես դրսևորենք, մեր ճանապարհը ինչպես, և ես մտածում եմ յուրաքանչյուրը իրավունք ունի դա անելու, և պարտադրված չպետք է լինի որևէ մեկի կողմից։